Հայաստանի Հանրապետությունում ժողովրդի համար ամենամեծ խնդիրներից մեկն էլ դա հացի գինն է։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում հացի գինը տատանում է 450-ից 500 դրամ յուրաքանչյուր կիլոգրամի համար, ինչը առաջարկում ժողովրդավարական համախմբում կուսակցությունը։ Հացի գին առավելագույնը 250-ից 270 դրամ 1 կիլոգրամի համար։ Սա նշանակում է գրեթե կրկնակի անգամ էժան, քան վաճառվում է այս պահին։ Սիրելի հայրենակիցներ, եթե դու փոխում ես հացամթերքի ներմուծման քո ճանապարհը, դա պետք է պայմանավորված լինի հացի գնի իջեցման տենդենսով։ Սակայն արի ու տես, որ մենք ընդհանրապես փոխել ենք մեր կողմից եկամուտը ստացողին։ Եթե նախկինում հացամթերքի ներմուծումը տեղի էր ունենում Վրաստանի միջոցով միմիայն, մենք եկամուտը վճարում ենք Վրաստանին եւ հզորանում էր մեզ համար բարեկամ երկիրը, բայց արի ու տես, որ այս պահին հացամթերքը ներմուծվում է Ադրբեջանի միջոցով, սակայն գնի վրա դա ոչ մի կերպ չի անդրադառնում։ Այսինքն ստացվում է, որ մենք ընդհանրապես գործող իշխանության որոշումների արդյունքում հզորացնում ենք մեր երեխաների արունը լափելու կարոտ ու սոված թշնամի պետությանը, ում հետ ուղղակի այսպես չակերտավոր խաղաղության մասին է գնում խոսակցությունը։ Խաղաղություն, որը վերջին հարյուրամյակների ընթացքում երբեք չի եղել եւ չի կարող լինել իմ գնահատմամբ։ Խաղաղությունը գալիս է միայն այն դեպքում, երբ որ դու հզոր ես, երբ որ քո տնտեսությունը հզոր է, երբ որ քո ընտանիքները ուսման կարոտ են ու ոչ թե հացի։ Առաջարկում եմ բոլորիդ միասին հունիսի 7-ին ընտրել համար 14-ին։ Եվ այդ ժամանակ մենք ունենանք տնտեսապես հարուստ երկիր եւ առավելագույնը 250-ից 270 դրամ արժողությամբ հաց։